Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, պետք է ձեզ խնդրեմ, սկզբում հենց դուք ներկայացնեք ԵՍ համակարգը, էլեկտրոնային մեր ծառայությունների նոր հարթակը, որը որ արդեն իսկ այս շաբաթվանից փորձնական գործարկում ենք։ Խնդրեմ։ Ձեր թույլտվությամբ մոտենամ համակարգչին։ Պարոն քաղաքապետ, թվային փոխակերպման ռազմավարությամբ նախատեսված եւ առաջնահերթ առաջնային դասակարգված նախագծերից եւս մեկը արդեն իրականություն է։ Խոսքը գնում է համայնքային ծառայությունների միասնական հարթակի մասին, որը կոչել ենք ԵՍ, Yerevan Electronic Services։ Հաշվի առնելով, որ այս նախագիծը բավական ծավալուն է, նախատեսել ենք այն ներդնել, գործարկել փուլային։ Առաջին փուլում այն ֆունկցիոնալությունը, որը համարում ենք բավարար եւ արդեն իսկ օգտակար, արդեն իսկ գործարկված է եւ այսօրվանից կգործի։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։